Ողջույն բոլորիդ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես սկսում եմ իմ հերթական վլոգը։ Ինչպես շատերն են մտածում, ցույց եմ տալիս ամբողջ կյանքս։ Չգիտես ինչի այդ մարդիկ ճոխացնելու վարպետ են։ Դե ինչ, եկեք միասին տեսնենք այս անգամ ինչ եմ պատրաստվում ձեզ բոլորիդ ցույց տամ։ Բոլորիդ մաղթում եմ բարի դիտում, իսկ մենք շարժվենք առաջ։ Մատկի մահճակալը ընդհանրապես քանդեցինք, մնում է։ Երբ որ ընդհանուր աղբի համար մեքենա կանչենք, դա էլ արդեն միանգամից կգցենք այդ մեքենան։ Չնայած որոշել ենք պահենք, կարող է հյուրեր գան փոքր երեխաների հետ, ինչ որ հյուրեր ունենք տալիս կայրա, փոքր երեխա ունի, բայց հասկացան, որ պետք չի։ Խաղալիքները տարա պատուհանից, պահարանիվից, սելեսը պետք է մեծ պակետի մեջ դնեմ, իջեցնեմ առաջի հարկ։ Ստեղին էլ հավաքեցի։ Վաղը արդեն վարագույրները կքանդենք ամբողջությամբ։ Էս չենք քանդի, էս ուղղակի ցելոֆանով ինչ որ մի բանով իրանք կփակենք։ Իսկ էս ծանր է չի նույն սենյակից հանել, սրանք ուղղակի առաջ կբերենք, մեջտեղը կդնենք, որ հեշտ հանգիստ լինի ներկել հանել, ժամը հանում, դա էլ վաղը կհանեմ և էս ամբողջը պետք է հասկանամ, որտեղ պետք է իրան տեղավորեմ։ Անհրաժեշտ են օգտագործական իրերը կթողնեմ այստեղ պարանը, մնացած արդեն կիջեցնեմ առաջի հարկի պարան։ Էս լինելու է Արամիկի ու Մատկի սենյակը, Լուսեն քանի որ տեղափոխվել է ուրիշ սենյակ։ Նման Արամիկն ա որոշել ինչ գույն ա ուզում, արդեն նախընտրել ա գույնը, կապույտ ա ուզում, բայց ուղղակի մենք կորոշենք մուգ, բաց։ Սենյակը նայ։ Չես գտնում, հեսա գամ լավ իրար հետ անենք։ Ոնց Արամիկ ընտրել ա կապույտ, բայց երևի բաց կապույտ կներկենք։ Ջան, արի գնանք գտնենք, արի։ Водите. Марк, ты кто? Марк, вообще-то продавец Марк. Продавец Марк, ինչ ես ծախում։ Я вообще-то продаю эти яйцо. А Ծախում какой ես։ мой продавец? Я просто потому что я купил самую дорогую машину. Մեր տունը խառնաշփոթ է։ А, стоп! Իրեն պատճառով Мне дать еще. Խանութ են բացել իրենց Ладно, համար։ 5 миллионов, просто 5 миллионов. Մարկ, ինչ ես ծախում։ Все, мне на карточку. Хорошо. Я через 5 минут. Ладно, через 5 минут. Մարկ, ինչ ես ծախում։ Մաման У առնի։ меня есть машинка, Մարկ, и я могу вам дать эту машинку. Да. Могу купить вам. Ծախում ես։ 30 лайков. И быстро. Հա, հիմա փող պետք չի, լայք ա պետք։ Դու деньги չես ուզում։ Ժամանակները փոխվել են։ Я буду дать тебе деньги. Հա, էնի ա деньги-ն քո, դե դու ես տամ։ Можно мне Ան։ это 50 рублей? Только Спасибо. 50 рублей? Օպնիկա։ Да. 50 миллионов можно? Да. Да. Нет, 30 миллионов. Нет, 5 миллионов. А я тоже 5 миллионов, кстати. Я не знаю. Где? Բա ստեղ, ստեղ չկա։ Մենք լատե ենք խաղում։ Մարկն էլ էր խաղում մեր հետ, էս երկուսը Մարկին է դավաճանեց, Մարկը պես։ Հիմա ես էս չորսն եմ ստուգում։ Մարկը անցավ սմետան հաց ուտելու։ достаю. 5. 60. 65. Աշկերս արդեն խվաց։ 60. 65, չէ, չունեն։ У меня Ես Մարկն էլ չունի։ Нет у меня 65. Իմ հետ չի։ А, давай ты. 14, չէ, ես ունեմ։ Нет у меня 14. Маркича. Մարկը ունի։ Չէ։ Գլուխս խվաց, Արամն էլ չի հասկանում, Արամին էլ ենք ստուգում։ Ինչ հասկանամ։ 40. У меня есть 40. Երեխուն ասա 4 и 0, Արամ։ Да, да я знаю 40. Հա, 40 есть? Չէ, չունենք։ Давайте еще. Մամիկան։ 51. 51. Իրա։ Нет у меня 51. Աշկես ֆռում են, չէ, չկա ոնց որ։ Есть 51. Նայ, լուս օգնի ապին, տես ունի։ Нет. Չէ, ով է հանում։ Ես եմ հանում։ Не, я Դու դե հանում։ 3 и 8. 38։ 38. Չէ։ Мам, Չունեմ։ нет, закончилось. Есть у меня? Հեսա, բայց ո՞վ պետք է ուտի։ Ուրիշ բերեմ, Давайте. ուրիշ հաց բերեմ, վերջինն է մենակ ուտում։ Хорошо, հեսա բերեմ։ 43. Լուս, տես իմ մկա, 43։ Мама, это похоже, как Չէ, հա, հեսա, մատկին ունի։ Դիր գալիս է։ Քանի, վերջին քանիսն է մնացել։ Արամը մի հատ տոմս արդեն կրել է։ Այսինքն 50. 50. Ты выиграла. Ես էլ գրեցի։ Тут нету 42. Արամ, Куда мы չունես դու? потеряли 42? Դու 42-ին ես սպասում, ուրեմն հանել Стоп, ենք։ может, это, да. Вот! Значит, я уже всех выиграл наоборот. Все, я первее всех. Я первее всех выиграла, потому что у меня 42 было. Լուսինի ձենը քաշվել։ Ոգևորված է, որ հեսա Արամը Լոտոն խաղացինք, վերջացրինք, հերթը հասավ մուլտֆիլմին։ Այս վերջի շրջանում Լուսինեի ցանկությամբ ենք նայում մուլտֆիլմները, ինքն ա որոշում ինչ պետք ա նայենք, որոշ կադրեր արդեն ինքը տեսած ա լինում ու գալի ասում ա, որ հետաքրքիր մուլտֆիլմ ա, եկեք արդեն միասին նայենք։ Այս անգամ ընտրել է Զվերապոլիսը, իրոք շատ հետաքրքիր մուլտֆիլմ ա, եթե տանը երեխաներ ունեք, միասին անպայման դիտեք։ Ինձ համար ուսուցողական մուլտֆիլմեր միշտ ձգտող, պայքարող, նպատակներին և երազանքներին հասնող, ինչու չէ ընկերության մասին էր խոսքը, մի խոսքով խորհուրդ եմ տալիս, եթե տանը ունեք երեխաներ, անպայման դիտեք այդ մուլտֆիլմը։ Դու էլ ես ուզում օգնես։ Թող էլ տենանք ապեր ինչ անեն։ Мама, покажи, как делать. Դու դες, գիտես, դե նորից արա, տես, ունե գունդ է մնացել։ Дай. Նորից արա։ Дай, пусть она покажет. Հա, անում են, լավ, Լուսին, թող։ Дай маме, пусть она покажет. Да почему нет? Լուսին, թող ոնց կարում անի։ Անում չես։ Թող սովորի տղան։ Мама, теперь моя. Դու էլ անես։ Ուղիղ սկսի արևս, տենց չէ, մի այս կողմը, ասենց գլադկի լինի։ Չէ, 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 դա պետք չի անում, տենց է գալիս։ Это не надо. Ты ровно. Ան, էնդի էլ արա, էնդի, տես, այդ ներքևը։ Գոլս։ Мама, Ջան։ сделал. Ես տղելի ֆրի եմ սարքում, բայց քիչ քանակությամբ մենակ երեխեքի համար եմ սարքում։ Չէ, համբերի, կասեմ հենց։ Հեսա աղա նայեք։ Սիրելիներս, մեզ մոտ օր է փոխվել, ինչպես տեսնում եք, այս անգամ մատկի հերթն էր խանութ գնալու, այսպես երեխաների մեկ-մեկ մեզ հետ տանում ենք, այս անգամ մատկի հերթն էր, այդպես մատկին գնացինք, մանկապարտեզից վերցրեցինք, հիմա մի փոքր գնումներ ունենք, դա էլ կատարեցինք, գնանք հիմա արդեն վարձավիրանոց, տղուս մազերը կտրենք ու գնանք արդեն տուն։ Նայ, հեսա պապային կտենաս։ Նայ, տեսա՞ր պապային։ Արի դե, արի քիչ-քիչ ելենք պապայի մոտ։ Հիմա արագ գնումները տեղավորեմ ու գնանք մեր վերանորոգումը շարունակենք։ Խոհանոցային մեծ անձեռոցիկ եմ վեկալել, մեր մշտական կաթ, երեխեքին կոնֆետ են գնել, ավելի շատ քաղցր ենք գնել, քանի որ մատկն էր մեզ հետ։ պանիր, էներգետիկ, մի քանի արդեն ասեցի կոնֆետներ, ի դեպ այնտեղ պահածոներ է մի քանի հատ վեկալում, եգիպտացորենի եւ գարուխի, որ ինչ որ հետաքրքիր աղցան պատրաստեն, բայց անկեղծ ասած դրան հերթը չի հասնում, երեխեքը միանգամից բացում են ու ուտում են։ Ավելի շատ այդպես են սիրում, քան աղցանների մեջ։ Այստեղ ինչպես տեսաք մի քանի կոնֆետներ ենք վեկալել։ Այսպես ասեմ, երբ որ երեխաներից կապ չունի, որ մեկը մեզ հետ ա լինում, մեր գները ավելի շատ լինում են քաղցրի տեսքով։ Ես էլ ձեռքի հետ հասցրեցի ինչ որ մի հատ տան համար մի քանի բան գնեմ եւ վերջ։ Տանը հիմա այս կոնֆետները տամ երեխեքին, թող ուտեն, իսկ ես գնամ արդեն սենյակում մի քանի անելիքներ ունեմ։ Արդեն դա էլ վերջացնեմ, որ Ասոն կարողանա արդեն ներկի։ Ստացվում է, տղա։ Հոգնա՞լ։ Հա, всё, մի քիչ էլ արի, հեսա պապան կգա արդեն։ Ես սրանք էլ փակեմ։ Սրանք փակեցի։ Հենց։ Հիմա պահարանները փակեմ ու վերջ։ Սկսենք։ Մնում է արդեն վերևի մասը, բայց այդ ամբողջությամբ լինելու է սպիտակ։ Դեռ չորանում է, որ չորանա, տեսեք, քիչ-քիչ չորանում է, ավելի բաց գույն է ստացում դեռ։ Ոնց որ չորանա, արդեն ավելի արտահայտիչ կլինի իր բացությունը։ Մնում է արդեն, ասեցի, մնում է արդեն այս վերևի հատվածը ներկի Ասոն, դա արդեն լինելու է սպիտակ։ Եվ հա, բագետները ոնց որ ասում են կպցնի, մի խոսքով դրանք մնում անի։ Այսպես, իմիջիայլոց սրանով ավելի արագ ու հեշտ է ստացվում գործը, կամպրեսոր հայերեն, չգիտեմ ոնց են ասում։ Փորձեցի իրեն թարգմանել, հասկանամ ոնց կլինի հայերեն, չթարգմանվեց, ուղղակի կամպրեսոր։ Սա ինչքան հնարավոր էր լվացի, որ մյուսը արդեն սպիտակ լնցնեն, որ գույները չխառնվեն։ Վերջ։ Վերջնական արդյունքը արդեն ընդհանուր ցույց կտամ, ստեղ արդեն կհավաքեմ, նոր ցույց կտամ, կտեսնենք ոնց է ստացվել։ Один только, один. Я тебе... Я хочу... Нет, ну это дверь. Я хочу... Ну, սոսմա խնդրում եմ։ Спасибо. Այստեղ երեխեքի համար մի քանի հատ փանքեյք էի պատրաստել, քանի որ առաջին անգամ այդ բաղադրատոմսով անում, քիչ չափաբաժնով արեցի, մշտական բաղադրիչներին ուղղակի ավելացրեցի մի քիչ մածուն, ասեմ, որ ինձ այս տարբերակ ավելի շատ դուր եկավ, քան իր կլասիկ տարբերակը։ Հետագային վլոգներում անպայման կկիսվեմ բաղադրատոմսով և մանրամասն ցույց կտամ, թե ինչպես պատրաստեցի։ Փանքեյքները ուղղակի վայրկյանների ընթացքում երեխեքը վերջացրեցին, դե քանի որ ասեցի, որ քիչ չափաբաժնով էի պատրաստել, ու այդպես իրենց քաղցրը չհագեցավ, իրենց սիրելի կեքսն եմ սարքում, քանի որ ուզեցի արագ այդ ամեն ինչը լինի, միանգամից որոշեցի ինչ կա, չկա, ինչ բաղադրիչներ կա, լցնեմ բլենդերի մեջ և արագ պատրաստենք, ու աչքովս ընկավ գազարով պատրաստած այդ պյուրեն։ Դրանից առաջ Ասոն երեխեքի համար բլենդերի օգնությամբ այսպես գազար, մի փոքր ջուր և շաքարավազ էր ավելացրել, երեխեքի համար պյուրե էր սարքել, ու այստեղ փոքր չափաբաժնով մնացել էր։ Այդ ուղղակի իմ աչքից չէր կարող վրիպել, ես ամեն ինչ սիրում եմ ուղղակի ավարտել, ինչ կա չկա, սենց վերջացնել, ոնց որ տատիս էր ասում, մաքրությունը լավ բան է։ Որոշեցի գազարով կեքս անել, իհարկե խմորը երկու մասի բաժանեցի, որովհետև այդքան էլ վստահ չէի, որ կարող է երեխեքը հավանեն։ Այնտեղ նաև աչքովս ընկավ կիսատ լիմոն, այդ լիմոնի հյութն էլ ավելացրեցի, ասեք, որ շատ սիրուն գույն ա ստացվել։ Ի դեպ, համն էլ էր շատ համեղ, ուղղակի ես մի փոքր շատ լցրեցի պյուրեն, ուզեցի ամանի ամբողջ պարունակությունից ազատվեմ, բայց այս փոքր չափաբաժնի համար պյուրեն շատ էր։ Ինչու եմ ասում շատ էր, քանի որ բիսկվիտի այն թեթևությունը չկար, ի տարբերություն կլասիկ տարբերակի, որ երկուսը այդպես իրար կողք ենք դնում, հասկանում ենք և իհարկե փորձում ենք, հասկանում ենք, որ մեկը մյուսից ավելի ծանր է, ծանր խմոր էր ստացվել, կլիներ քիչ լցնել, 1-2 գդալ իրեն հերիք էր, իսկ ես երևի 4-5 գդալ կլիներ լցրեցի։ Համեղ է ստացվել, նորմալ էր, բայց բար այսպես մի փոքր ձգոտ էր ստացվել բիսկվիտը, կարելի է գազարով կեքս թխել, բայց ուղղակի գազարը քիչ ավելացնել։ А у меня по-другому. Ես ունեմ։ Արամը չունի։ Это что? Мама, ну скажи 1,7. 1,7. Нет. 10. Нету. Six, seven. Վերջ։ Այսօր այսքանը, մնացած արդեն կշարունակենք վաղը։ Վարագույրն արդեն լվացած է, մնում է կախվի։ Լյուստրան նույնպես լվացած է։ Հիմա ամրացվի։ Գնամ երեխեք ինձանից պոպկորն են ուզել, գնամ պոպկորնը։ Իրենց պոպկորնը սարքեմ, բարկացնեմ քնելու, վաղը արդեն կշարունակեմ։ Այս հոգնածանս մուսո հետ էս բան ենք անում։ Սպասի, չնայես, ես չեմ արեմ։ Բում, բում, ոնց որ հետո հիշեմ, էլի։ Բում։ Всё, ես իմ արեցի։ Համար բում։ Так, отворачивайся. Չեմ նայում։ Бум, бум, бум. Всё. Ով առաջին ուտում։ Давай я. Давай. Սև։ Ինձ ասել անգլերեն կասես։ Да, это. Հերթն է։ Бум. Բում։ Да. Okay. Теперь я. Սև։ Բա մտածում եմ։ Блин, подожди. Ну, бум. Ես հետո վիդեոն կնայեմ, Լուսինե, ճիշտ ես ասում, թե չէ։ Ուզում ես ցույց տամ վիդեոն։ Стой. А какие я выбрала, я забыла. Դե սպասի, վիդեո ցույց տամ։ Бум. Բում։ Теперь я. Բում, բում։ Ты. Այ կամերայով եմ նայում։ Չասես։ Սև։ Սև։ Այ մենք ինչ ես անում։ Фу, поменяй это. Сюда попала какашка. Тут было или там? Ահա։ Тут? Հիմա քո հերթն է։ У меня сколько? Один? У меня два? Չէ, քոն один ա բում եղել։ Իմն ա два։ Ну, у меня два, типа, сердца. Բում։ Բում։ Սև։ Сейчас. Ուստե ամաններ ունեմ լվալ շուտ արա։ Կուխնյա ոնց որ փղեր անցած լինի։ Բում։ Всё, ես էստեղ, ստեղ, ստեղ սենց, ну, как բաներ, ինչ են ասում, треугольник էի։ Ընտրեք, իմը ո՞րն էր։ Бум, бум, бум. Ты вот эту съела? Հա։ А, бум. Ну, մի անգամ բում եղել եմ։ А, ну да. Թե երկու անգամ։ Мам, Չեմ давай ես ещё раз. Չէ, ես հոգնած կնք եմ, սկզբում ամանես լվամ ու Мам. տղուս քնցնում։ Арам, давай. Այ մի հետ խաղամ։ Марки.